snakk siden de hit kaffe, ass. Շնորհակալություն. Դա ուշադրություն լսենք, որ Ազնար ժողովի հարգելի նախագա, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման է ներկայացվում Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ծխախոտային արտադրանքի ակցիզների մասով հարկային քաղաքականության իրականացման սկզբունքների մասին համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Համաձայնագիրը մի քանի հիմնական նպատակներ է հետապնդում. առաջին՝ խորացնել տնտեսական ինտեգրացիան Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների շրջանակներում և մասնավորապես անուղակի հարկերի ոլորտում իրականացվող հարկային քաղաքականության համատեքստում։ Սա կարևոր նպատակադրում է, ինչու, որովհետև եթե անդամ պետությունները, որոնց միջև ապրանքների ազատ տեղաշարժի սկզբունք է գործում, կիրառեն էականորեն տարբերվող անուղակի հարկերի դրույքաչափեր և մասնավորապես ակցիզային հարկի էականորեն տարբերվող դրույքաչափեր, այն գեներացնելու է մի շարք ռիսկեր, կապված առաջնահերթորեն շուկաների ձևախեղման հետ, ապրանքների անօրինական տեղաշարժի հետ և անհավասար մրցակցային իրավիճակի ձևավորման հետ։ Երկրորդ հիմնական նպատակը ըստ էության արտադրողների շահերի պաշտպանությունն է այն տրամաբանությամբ, որ նրանք գործեն հավասար մրցակցային իրավիճակում և մեր գնահատմամբ համաձայնագրի հետևողական կիրառությունը կարևոր ներդրում կլինի և տնտեսական ինտեգրացիայի և շուկաների ազատականացման և տեղական արտադրողների իրավունքների պաշտպանության ոլորտներում։ Համաձայնագիրը երկար բանակցվել է անդամ պետությունների լիազոր մարմինների միջև, այնուհետ հանգուցալուծվել է դեկտեմբերի 19-ին Սանկտ Պետերբուրգում ստորագրմամբ 2019 թվականի։ Անդամ պետությունները բոլորն էլ սկսել են վավերացման գործընթացը, մեր տեղեկություններով Ռուսաստանի Դաշնությունը և Բելարուսը արդեն իսկ վավերացրել են իրենց օրենսդիր մարմիններում։ Մեր կողմից, կառավարության կողմից համաձայնագիրը ներկայացված է եղել սահմանադրական դատարան, ունենք սահմանադրական դատարանի 2020 թվականի դեկտեմբերի 8-ի որոշումն առայն, որ համաձայնագրով ստանձնող պարտավորությունները ամբողջությամբ համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, և եթե արդեն փորձեմ ավելի առարկայորեն անդրադառնալ համաձայնագրի կարգավորման առարկային, գաղափարը հետևյալն է. առաջարկվում է սահմանել համաձայնագրի իմաստով ինդիկատիվ, բայց բովանդակային առումով կողմնորոշիչ դրույքաչափ, թիրախային 2024 թվականի համար, այն է 1000 գլանակի հաշվով 35 եվրոյին համարժեք ակցիզային հարկ, ընդ որում էական չէ, թե որ երկիրը ինչպես կհասնի այս թիրախին, այսինքն ինչպիսի դրույքաչափեր կկիրառի հաստատուն արժեքային, որը հայտնի ադվալորային եզրույթով, թե համակցված, այսինքն և նա և նա, կարևորը, որ այս թիրախը հաղթահարված լինի, թեև հաղթահարումն էլ վերապահումով եմ ասում, ինչու, որովհետև համաձայնագիրը հաշվի առնելով այն, որ անդամ պետությունները էականորեն տարբերվում են իրենց տնտեսական զարգացվածության և մեկ շնչին բաժին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցիչով, ըստ այդմ նաև գնող ունակությամբ, ու հիմնականում հենց Հայաստանի Հանրապետության և Ղրղստանի Հանրապետության կառավարությունների առաջարկով նախատեսել է որոշակի միջակայքային հնարավորություններ այն տրամաբանությամբ, որ այո, այդ 35 եվրո նշաձողից կարող է 20%-ով դեպի ներքև կամ ավելի այսպես տնտեսապես զարգացած համակարգեր ունեցող անդամների համար 20%-ով դեպի վերև դրույքաչափերի միջակայք կիրառվել։ Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը հետևյալն է։ Հիշում եք, որ հարկային օրենսգրքի ընդունմամբ նախատեսվել է, որ ծխախոտի արտադրանքի մասով նախատեսվում է շարունակաբար ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացում, և դա ամրագրված է հարկային օրենսգրքում։ Վերջին օրենսդրական փոփոխություններով էլ մենք վերստին անդրադարձել ենք դրան այն տրամաբանությամբ, որ ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացման ժամանակահատված ենք երկարացրել մինչև 2023 թվական ներառյալ, և ըստ այդ կանոնի տարեկան 15%-ով բարձրացվում է ծխախոտի արտադրանքի արդեն հաստատուն դրույքաչափը, որովհետև հիշում եք, որ մենք հրաժարվել ենք արժեքային կամ ադվալորային դրույքաչափերից, և մեր 2019 թվականի հաշվարկներով, երբ որ եվրոյի փոխարժեքը դրամի
նկատմամբ էականորեն ավելի ցածր էր 510-520 դրամի միջակայքում, 2023 թվականին անգամ մենք կհաղթահարեինք այդ նշաձողը, բայց հիմա, երբ որ էականորեն այս փոխարժեքը բարձրացել է եւ արդեն 640 դրամի միջակայքում ենք, մենք բացի այն, որ 2023 թվականին չենք հաղթահարի այս ցուցիչը, նաեւ եթե 15% աճը մենք կիրառենք 2024 թվականի համար, կրկին մի փոքր մաս մեզ պակասելու է։ Եվ այս առումով կարծում եմ, որ մենք բավարար ժամանակ ունենք, այսինքն 2-3 տարի, այդ ընթացքում կտեսնենք փոխարժեքի ինչպիսի վարկագից ունի, եւ ըստ այդմ միգուցե նաեւ կառավարությունը ազգային ժողովին առաջարկի 2024 թվականի համար մի փոքր ավելի բարձր տեմպով բարձրացում, որպեսզի լինենք այդ առնվազն 28 եվրոյի միջակայքում, այսինքն 35 եվրո հանած 20%։ Այդ հնարավորությունը կարծում եմ մենք կդիտարկենք եւ հնարավորության կօգտագործենք, բայց կա նաեւ մեկ այլ հնարավորություն, համաձայնագիրը նախատեսում է, որ եթե դրա գործողության ժամանակահատվածում 15 եւ ավելի տոկոսով փոխարժեքի փոփոխություն է նկատվում որևէ երկրի ազգային արժույթի եւ եվրոյի հարաբերակցության մեջ, ապա այդ հարցը կարող է քննարկվել նաեւ Եվրասիական տնտեսական միության հարթակում եւ ըստ այդմ նախատեսվել նոր ավելի իրատեսական նշաձող։ Կարծում եմ այս պահին կարիք չկա դեռ հապճեպ օգտվել այս երկրորդ հնարավորությունից, ժամանակ ունենք եւ ըստ անհրաժեշտության մենք կքննարկենք ու հանդես կգանք համապատասխան առաջարկությամբ։ Նաեւ ուզում եմ վերջում տեղեկացնել, որ համաձայնագրի ոգին համահունչ է հարկային քաղաքականության վարման ինքնուրույնության սկզբունքին այն տրամաբանությամբ, որ չի սահմանափակվում անդամպետության հարկային քաղաքականության շրջանակներում որոշումների կայացման ինքնուրույնությունը։ Սա որդեգրված քաղաքականություն է եղել Հայաստանի Հանրապետությունում անգամ մինչև այս համաձայնագրի նախագծի շրջանառումը, պարզապես այստեղ ուղղությունները համընկել են։ Նաև համաձայնագիրը համահունչ է առողջապահության համաշխարհային կազմակերպության որդեգրած քաղաքականությանը ու նրա կողմից երկրներին առաջարկվող քաղաքականությանը, այն տրամաբանությամբ, որ առաջարկվում է խելամտության սահմաններում շարունակաբար բարձրացնել ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկը, ակնկալելով սպառման սահմանափակում, իհարկե այստեղ մասնագետները տարբեր կարծիքներ ունեն, եւ այդ բարձրացումը պետք է, կարծում եմ, լինի հավասարակշռված, այս մասին ֆինանսների նախարարությունը նախկինում առիթ ունեցել է խոսելու, հակառակ պարագայում միանգամից ռիսկեր են ձևավորվում առնվազն 25 ճանապարհով ծխախոտի ներմուծման կամ լավորակ բարձրորակ ծխախոտից ավելի ցածր կարգի ծխախոտ սպառելու տեսքով, երբ այլ հավասար պայմաններում առողջությանը կարող է շատ ավելի մեծ վնաս հասցվել։ Հիմնականում համաձայնագրի բովանդակությունը սա էր։ Խնդրում եմ հավանության արժանացնել, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հարցեր։ Պարոն Մկրտչյան։ Չկան հարցեր։ Պարոն Փողոսյան, ասինքն մենք կարող ենք արձանագրել, որ այսօր մոտավորապես դուք ասեք, ես եթե ճիշտ գիտեմ, թե չէ, դրամական բանով 11,000 հատիկի համար։ Այո։ 1000 հատիկ։ Ասինքն ես մի փոքրիկ հաշվարկ եի արել 1 տուփի հաշվով, 24 թվին դա, եթե այս կուրսի իհարկե ռեժիմը մնա, մոտ 230 դրամ ավելանում է անկախ ծխախոտի արժեքից 1 տուփի։ Ասինքն մենք 24 թվականին, որ ասացիք կգանք, մի փոքր ավել պետք է վան անենք։ Ասինքն այդպեսի մեխանիզմ ունենք, որ Եվրասիական հանձնաժողովում, եթե այդ կուրսի փոփոխությունը 15%-ից ավելա, տվյալ երկրի համար կիրառի, ասենք, այլ բան։ Լավ, շատ բարի։ Ասինքն բավականին մենք կսպասենք, որ համարը կրկնակի չափ մոտավորապես այսօրվա գործող ակցիզից աճա լինելու։ Ես թվերով ներկայացնեմ, բանվելքան, ուրեմն այս պահին 2021 թվականի համար մեր հարկային օրենսգրքով նախատեսված է 1000 գլանակի համար 11,070 դրամ, տարեկան 15% աճի պայմաններում 23 թվականին դրույքաչափը կկազմի 14,640 դրամ, բայց մենք ունենք եւս 1 տարի, ընդ որում ավելի բարձր տեմպով հավանաբար բարձրացնելու, եթե եվրոյի անցնենք, այս պահին մեր դրույքաչափը համարժեք է մոտավորապես 17.3 տասներորդական եվրոյի,
Միշտեր մեր թիրախը այլ հավասար պայմանում պետք է լինի առնվազն 28 եվրո։ Այսինքն մոտ երկու անգամ։ Երկուսից պակաս, այո։ Կարծում եմ մենք հավասարակշռված տեմպ ու ճանապարհային քարտեզ ենք ընտրել այն առումով, որ մի կողմից մեր թիրախներին հասնենք, այդ թվում թիրախը շատ կարևոր նաև պետական բյուջեն լրացուցիչ հարկային եկամուտներով համալրելը, եւ մյուս կողմից մենք ունենք լուրջ ծխախոտային ինդուստրիա, որպեսի չվնասենք հանկարծ այդ ինդուստրիային, ինչը ստեղծված տնտեսական իրավիճակում շատ զգայուն հարց է։ Շնորհակալություն։ Լավ, շատ բարի, այլ հարցեր չկա, դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ չկա, կողմ եք, չէ՞ դուք, հարակից զեկուցող